մեր օրն ա մեր դպրոցում, իրոք։ Միլենա ջան, էդ լսել եմ դու անտարբեր չես, հա, այդ ոլորտի նկատմամբ։ Չէ, ինչի չէ որ։ Ու գիտես, եթե հիմա ինքս տեղ լիներ, նենց կգրկեի ու կպաչեի։ Աղջիկներ, էդ իմ մասին եք խոսում։ Աղջիկներ, ես ստեղ եմ։ Ստեղ եմ։ Աստված իմ, ես ինչ եմ խոսում, այս աղջիկները։ Փաստորեն, բարձր դասարաններում տնայինները քիչ են, որ սպես բաներից են խոսում։ Մենք դպրոց ենք մտնում, թե չէ, մտածում ենք ոնց հանձնարարությունները պատասխանենք, իրանք ստեղ ինչի մասին են խոսում։ Մաթեմատիկա, մայրենի, ռուսերեն, անգլերեն։ Ռուզիկ ջան, Այ տղա, Հայկո, քեզ ի՞նչ ա եղել։ Հեյ, ճաշում եմ, մաթը մի քնայինը կտա՞ս Արտակին։ Վերջը, Հայկ ջան։ Դե հա, նա էլ քեզ իհարկե գետրելով կփախչեր։ Չէ, նա ուղղակի կլիներ աշխարհի ամենաերջանիկը։ Միլենա, իզուր հույսեր մի փափագիր։ Համր քո ոտքերը ծուռ են։ Իսկ քո աչքերը, քո աչքերը դատարկ են ու հիմար։ Երեխեք, դուք էլ ինձ չեք տեսնում։ Տղեկ, Էդուարդը ո՞ւր ա։ Չկա, չի եկել այսօր։ Բայց ես ստեղ եմ, դուք էլ չեք նկատում, հես եմ։ Իմ, ոնց թե չի եկել։ Պահո, քաշվանք։ Տղեկ, ես էստեղ եմ։ Տղեկ, չեք հասկանում, մենք այսօր զուգահեռների հետ խաղ ունենք։ Երեխեք, խայտառակ ենք լինելու։ Ի՞նչ անենք բա։ Դե մի բան կանենք, էլի։ Փաստորեն դարպասապահ չունենք։ Տղեկ, էս ո՞ւր ա ձեր դարպասապահը։ Չկա։ Ո՞նց թե չկա։ Մի բան արեք, շուտ արեք, ամոթ ա, զուգահեռների դեմ խաղ ունենք։ Հա, բայց եկե բան, այստեղ եմ, դուք էլ չեք նկատում։ Շուտ մի բան մտածեք։ Մտածեցի։ Ալենը կլինի մեր դարպասապահը։ Ալենը։ Ալեն։ Ալեն։ Ո՞վ, ես։ Դե հանուն ընկերության իհարկե պատրաստ եմ, բայց լավ խաղաք, հա, հետո չասեք ծակ վրա տառեմ։ Գժ վերեք, արա, ինչ Ալեն, իրանից ինչ դարպասապահ։ Երեխեք, այսօր շատ լավ օր է։ Այսօր դպրոցի հովանավորի կողմից ձեզ համար պատրաստվել է անակնկալ, որի մասին կներկայացնի ուսխորհրդի անդամ Նանեն։ Հարգելիներ, ասեմ, որ մեր դպրոցի հովանավորը սովորել նույնպես այս դպրոցում, ավարտել է, սովորել է այս դասարանում և նստել է այս ազատ աթոռին Գայանեի կողքին։ Ուրեմն, այսօր դպրոցի հոբելյանական օրվա առթիվ նա պատրաստել է նվերներ ձեզ համար հենց այս դասարանում։ Նվերների քանակն է 20 հատ։ Բայց այս դասարանում ոչ թե 20, այլ 21 աշակերտ է սովորում։ Դայանա, ո՞ւր է կողքիդ նստածը։ Չգիտեմ, այսօր դասի չի եկել։ Ստեղ եմ, չեք տեսնում, ստեղ եմ։ Դե ուրեմն ավելի լավ, թող դասերի հաշվին չթափառեր։ Բայց ես ստեղ եմ, ստեղ եմ։ Հա էլի, դրան տեղն ա, թող իրա բացակայության պատճառով պատժվի։ Հանա, քեզ ի՞նչ ա արել։ Չլինի անտարբեր չես, թե ինքն է անտարբեր։ Ուրեմն, բոլորդ կստանաք ձեր նոր պլանշետները։ Ալո, մամ, կարաս ինձ էլ պլանշետ չանես, ես ախորում եմ։ Դե ինձ նոր նվեր ստացա։ Ինչի՞, ինձ ոչ մեկ չի տեսնում։ Էդուարդ, Էդուարդ։ Դրա համար է բարձր, որ դասի ժամանակ չքնես։ Յա, էս զարթնեցի, այսօր պես տուն ենք։